Պարոն Մկրտչյան, երեկվա մեր նիստից հետո արդյոք ունեցել եք որևէ քննարկում կառավարության ներկայացուցիչների հետ։ Արդյոք պայմանավորվել եք որևէ ժամկետներ, որի մասին խոսում էինք, և որ ժամկետները ձեր համար կլինեն ընդունելի և ձեր ասած ողջամիտության սահմաններում։ Պարոն Գորգիսյան, անընդհատ կապում ենք կառավարության հետ, մասնավորապես այս հարցի վերաբերյալ։ Եվ եթե ըստ էության խոսենք, երեք հանձնաժողովի նիստում դուք էլ գլխավոր շտաբի ներկայացուցիչին լսեցիք առայն, որ Փաթեթ ամբողջությամբ արդեն մշակված, այսինքն ոչ թե մշակման փուլում է գտնվում, ոչ թե նախաձեռնում են նոր մշակել, ոչ թե պլանավորում են մշակել, անգամ նշվեց, որ իրավաբանական մանրամասն հետազոտություն անցնելուց հետո արդեն Փաթեթը ներկայացվել է կառավարություն։ Հստակ ժամկետ ես այս պահին նշել չեմ կարող բնականաբար։ Արձագանքում եք։ Խնդրեմ։ Պարոն Քոչարյանը երեկ առաջարկում էր, որ մեկ շաբաթով հետաձգենք Շին նախագծի ընդունումը, ենթադրում եմ դուք որևէ քննարկում պիտի ունեցած լինեիք հետո, արդյոք այդ մի շաբաթը բավարար է թե չէ, և այդ պարագայում, եթե մի շաբաթը ընդունելի էր ձեր համար երեկ, ինչու չեղավ որևէ առաջարկ ձեր կողմից ներառել նախագծի մեջ, որ մեկ շաբաթից մտնի ուժի մեջ, այսինքն այսօր մենք քննարկենք, քվյարկենք, ընդունենք, բայց ուժի մեջ մտնի մեկ շաբաթից կամ 10-ից կամ որևէ այլ ֆիքսված ժամկետով, ինչը նաև ողջամիտ կլիներ ձեզ համար և ընդունելի կառավարության համար, և որպես իշխանական ֆրակցիայի ներկայացուցիչ, ինչու չեք քննարկել այդ ժամկետները կառավարության հետ, և ինչու եք սպասում կրկին, որպեսզի կառավարությունը գործադիրը թելադրի ձեզ, այլ դուք որպես նրան վերահսկող մարմնի ներկայացուցիչ ազգային ժողովի խորհրդարանական երկրում չեք ուզում պահանջներ դնել կառավարության նկատմամբ։ Շնորհակալ եմ։ Պարոն Գորգիսյան, ինչպես նշեցի, մենք երեկ էլ այսօր առավոտյան էլ կապի մեջ ենք եղել, քննարկումներ համապատասխան եղել են։ Գործնականում երեկ դուք առաջարկում էիք ընդունեին գործողության մեջ մտներ, ենթադրենք 7 օր հետո, Գերագույն շտաբի ներկայացուցիչը առաջարկում էր աշխատանքները ավարտեն պաշտպանության անվտանգության մասով դրույթները, որոնք համապատասխան նորմերի միջոցով փորձում են կարգավորել, կարգավորեն ու անցնենք առաջ։ Այսինքն մտահոգությունները հավաքների ազատության մասին, ազատ տեղաշարժի մասին Գերագույն շտաբի բերած խնդիրների հետ որևէ առնչություն չունեն։ Իսկ մեր թիրախում և կարծում եմ նաև ձեր թիրախում այս պահին առաջնահերթ անվտանգության, սահմանների պաշտպանության հետ կապված խնդրի լուծումն է։ Մնացած մասով հավաքների ազատության երկիրը սահմանը հատելու հետ կապված մենք երեկ էլ նշել ենք հանձնաժողովի նիստում, որ որևէ առարկություն այստեղ չունենք։ Այնպես որ առաջարկում եմ քաղաքական շղարներ չտալ ես ամենին։ Սա անվտանգության հարցը, առաջարկում եմ կենտրոնալ սրա վրա։